միշտ խորհուրդ եմ տալիս մեր գնորդներին, որ մետաքսի շալը պետք է նետել օդ, եթե ինքը այսպես հեզաճկուն է ընկնում, ուրեմն ինքը հաստատ բնական մետաքս է։ Ինքս լինելով գրաֆիկ դիզայներ, 20+ տարվա աշխատանքային փորձով ունեցել եմ հնարավորություն, բախտ համագործակցելու մեր թանգարանների հետ, մոտիկից ուսումնասիրելու մեր պահոցներում եղած գանձերը, նմուշները։ Եկավ գաղափարը, ինչ անել, որպեսզի ավելի շատ հասցնել լայն շրջանակներին։ Առաջացավ գաղափարը ստեղծել կիրառելի աքսեսուարներ, որոնց վրա արդեն կարելի էր օգտագործել տարբեր մոտիվներ եւ հասցնել մարդկանց։ 16 թվականին էր առաջին փորձը եւ արդեն 17 թվականին գրանցեցինք ASIS անունը որպես բրենդ։ ASIS ըստ լեգենդի եղել է արգիշտի երկրորդի կինը, ունեցել է 3 անգամ քարյակ որդի, արքան իր ուրախությունը կիսելով ժողովրդի հետ 12 արծաթադրամ է նվիրել բոլորեն կանանց, ովքեր ունեցել են զույգ եւ ավել երեխաներ։ Օ՜, ինչ է ինձ մնում անել, հանձնվել։ Եվ արդեն այդ անվանտակ են ստեղծվում մեր բոլոր պրոդուկտները։ Շալերը ստեղծելուց շատ կարևորում ենք գործվածքի տեսակը, դրանք պարտադիր պետք է լինեն բնական, մետաքսն է, մոդալն է, քաշմիրն է, բուրդն է, ինչպես է ստեղծում յուրաքանչյուր նոր պրոդուկտ։ Հիմնականում էստեղ, էստեղ բոլորը միասին, հետո այդ նյութը դնում եմ քննարկման, մենք ունենք մեծ արտխումբ, որոնց բոլորի կարծիքը շատ կարևորում եմ։ Եպ արդեն պատրաստ էին մեր շալերը, եկավ գաղափար ստեղծել սեղմակ օղակ, որը նաև կտա հնարավորություն տարբեր ձևով կրելու շալիկներին։ Այդպես ստեղծվեց մեր առաջին օղակները, որոնք փաստորեն դարձան ավելի շատ մատանիներ, այնուհետև շարունակվեց զարգանալ ականջողեր, կախազարդեր, նաև թևնոցներ։ Մեր բոլոր զարդերը Շուշանի սիմվոլով են։ Վանի թագավորության ժամանակաշրջանում ուսումնասիրողների տվյալներով զարդերում օգտագործվել է Շուշանի սիմվոլը որպես հաջողության, այսինքն չար աչքից պաշտպանող հալիսման իմաստով։ Մարդը մեկ անգամ հայտնվելով մեզ մոտ, այնուհետև դառնում է մշտական հասիսասեր կամ հասիսակիր։ Այս պահին ունենք նախագծեր տղամարդկանց շարքը համալրենք եւ շալերով եւ հագուստային միավորներով եւ նաեւ մանկական շարքը։ Մտքերը գալիս են նաեւ մեր գնորդներից, որոնք իրենք են արդեն հուշում ինչ է իրենց անհրաժեշտ։ Նա գալիս են գնելու մոր համար, կնոջ համար, այնտեղ շատ զարմացած, իսկ ինչի՞ չունենք մանկականը։ Եթե լինեմ անկեղծ, երբ որ սկսեցինք, երբևէ չէի պատկերացնի, որ կարող է այդպիսի սեր եւ համբավ ունենա։ Շատ-շատ եմ ոգևորվում։ Ունենք պլաններ ավելի մեծ լայնարձակ ցուցասրահ վաճառասրահի եւ թիմի համալրման, որովհետեւ ASIS ինքը իր թակուհի պաշտոնից մեզ պարտադրում է արդեն իր կամքը ավելանալ, զարգանալ, տարածել եւ համալրել աշխարհը նոր ASIS-ակիրներով։